Աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ զեկուցվել է, որ շարունակվում են Մարիա քաղաքի մուտքերին հարող տարածքների եւ բակային հատվածների բարեկարգման, կանաչապատման ու ծաղկապատման աշխատանքները։ Քաղաքապետ Արոն Մարկարյանն այս համատեքստում հանձնարարել է ուսումնասիրել նախորդ տարիներին կառուցված, սակայն տեխնիկական պատճառներով չշահագործվող ոռոգման ցանցերն ու միջոցներ ձեռնարկել դրանք շահագործելու ուղղությամբ։ Զեկուցվել է, որ ընթացքի մեջ են ուլնեցու փողոցից դեպի Ռուբինյանց, Հալաբյանից Աբելյան տանող փողոցների եւ Լենինգրադյան փողոցից Իսակովի պողոտաձգվող ճանապարհների շինարարական, ինչպես նաեւ տարեկան ծրագրով նախատեսված ասֆալտապատման աշխատանքները։ Քաղաքապետը հանձնարարել է իրականացնել նաև կամուրջների և ուղետարների փոսալցման ու ճակալցման աշխատանքները։ Զեկուցվել է, որ կատարված համապատասխան ուսումնասիրություններից հետո պատրաստ են քաղաքապետարանի ենթակայության 17 դպրոցի ջերուցման համակարգի անցկացման աշխատանքների նախագծանախահաշվային փաստաթղթերը։ Մասնակի կամ հիմնովին կվերանորոգվի նաև 26 նախադպրոցական ուսումնական հաստատություն, ինչպես նաև գրադարաններու համաբուժարաններ։ Անդրադառնալով բակային տարածքներում և այգիներում մանկական խաղերի տեղադրման աշխատանքների ընթացքին, զեկուցվել է, որ համապատասխան տարածքների բարեկարգման աշխատանքներից հետո արդեն տեղադրվել է 100 մարզական խաղ։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը մասնակցել է քաղաքապետարանի ենթակայության Նոր Մարաշ բժշկական կենտրոնի եւ ՆԵԿՕ միջազգային ընկերության միջև համագործակցության ուշագրի ստորագրման արարողությանը։ Համաձայն ուշագրին Նոր Մարաշ բժշկական կենտրոնում կմեկնարկի համատեղ բարեգործական ծրագիր, որի շրջանակում սրտի արատով տարապող երեխաների վիրահատական եւ անհրաժեշտ բուժման ծախսերը կհոգան ՆԵԿՕ միջազգային ընկերությունը, իսկ վիրահատությունները կիրականացնեն Նոր Մարաշ բժշկական կենտրոնի փորձառու վիրաբույժները։ Մայիսի 35 գումարված Երևանի ավականու նիստում քաղաքապետ Տարոն Մարկարյանը տեղեկացրել է, որ Երևանի ավականու անդամության հրաժարականի դիմում են ներկայացրել Հայազգային կոնգրես դաշինքի ընտրացուցակով ընտրված ավականու անդամները Լյուդմիլա Սարգսյանը, Լևոն Զորաբյանը, Ստեփան Դեմիրճյանը, Հրանտ Բագրատյանը եւ Խաչատուր Քոկոբելյանը։ Երևանի աչափնյակ եւ Դավթաշեն վարչական շրջանների ղեկավարները նշանակվելու հիմքով Երևանի ավականու անդամությունից հրաժարականի դիմում են ներկայացրել նաեւ Հայաստանի Հանրապետական կուսակցության ընտրացուցակով ընտրված Ռուստամ Բաղդասարյանը եւ Արտավաստ Սարգսյանը։ Ավելի ուշ հայտնի է դարձել, որ ավականու անդամությունից հրաժարականի դիմում է ներկայացրել նաև Հանրապետական խմբակցության անդամ Գագիկ Բեգլարյանը։ Երևանի ավականու 2011 թվականի դեկտեմբերի 23-ի որոշմամբ Եզնիկ Կողբացի փողոցի 42 հասցեում գտնվող շենքի պատին հունիսի 1-ին տեղադրվել է հայ հոգևոր եւ դասական երաժշտության ու շարականների լավագույն կատարողներից մեկի Հայաստանի ԽՍՀ ժողովրդական արտիստ պետական մրցանակի դափնեկիր Լուսինե Զաքարյանի հիշատակը հավերժացնող ուշատախտակ։ Մեծանուն երգչուհին 1968-91 թվականներին ապրել է այդ շենքում։ Ուշակարի հեղինակը քանդակագործ Հայկ Թոքմաջյանն է, որն ընտրված է եղել ոչ պատահական։ Հունիսի 1-ին Լուսինե Զաքարյանը կդառնար 75 տարեկան։ Նախորդ դարի կեսերից նշվող երեխաների պաշտպանության միջազգային օրը թերևս ամենաբարի ու սպասված տոնն է բոլորի համար։ Մենք հայերս, որ առանց չափազանցնելու երեխա պաշտ ենք, այս տոնը մշտապես ընկալում ու տոնում ենք ամենայն բծախնդրությամբ եւ հոգով։ Այդուամենայնիվ 2012-ի հունիս 1-ին Երևանն ավելի տոնական ու շպտադեմ էր։ Մայրա քաղաքն ապրում ու շնչում էր մանկանանկեղծությամբ, ամենուրեք անհոգ ու զրնգուն մանկանցիծաղ եւ հազարավոր փոքրիկների գոհունակ դեմքեր։ Մանուկներին նվիրված բազմատեսակ միջոցառումների պակաս մայրաքաղաքը հաստատ չուներ։ Քաղաքապետ Տարոն Մարկարյանի նախաձեռնությամբ միջոցառումներ էին կազմակերպել բոլոր վարչական շրջաններում։ Երևանն առլեցուն էր մանուկների շնչով։ Իմը շատ ուրախ օր է։ Շատ գեղեցիկ օր է այսօր։ Ամեն բան իմ աչքի առաջ սկսել է փայլել։ Շատ գեղեցիկ օր է այսօր։ Շատ լավ օր եմ անցել։ Շատ ուրախ ուրախ եմ այստեղ։ Երևի միակ օրն է, որ երեխաներ շատ ուրախ զվարթ են ասկաս։ Բայց ուրոշ, լավ է։ Երեխեք ուրախաց են կարևորը։ Հատկանշական է, որ անկախ տարիքից ու դիրքից, տարվա մեջ գոնե այս մեկ օրը բոլորն են փորձում թեկուս կարճ ժամանակով, բայց եւ վերադառնալ մանկություն։ Իսկ երբ այդ հարցում օգնականները թենց իրենք երեխաներն են, ապա ամեն ինչ հաստատ կստացվի։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի ուղեկցությամբ դստեր եւ թորնու հետ այցելեց կենթանաբանական այգի, որտեղ քաղաքապետարանի նախաձեռնությամբ վաղ առավոտից մեկնարկել էին տոնական միջոցառումները։
Բոլոր ժամանակների մանուկների ամենասիրված վայրերից այս մեկը հետսհետե բարեկարգվում ու իր նորովի տեսքով էլ ավելի հարազատ եւ անփոխարինելի է դառնում։ Ու որ կարևոր է, սա դեռ միայն սկիզբն է։ Այգու զարգացման ռազմավարության համաձայն առաջիկա 10 տարիների ընթացքում նախատեսվում է տարածքին լայնում, ճոպանուղու կառուցում, էկոհանգստի համար նախատեսված տարածքների ստեղծում, հետիոտե եւ ձիերով արշավների համար, ինչպես նաեւ գիշերային սաֆարի։ Ներկայացնելով նախատեսվող ծրագրերը, քաղաքապետ Տարոն Մարգարյանը վստահեցրել է հանրապետության ղեկավարին, որ դրանց իրականացման ընթացքը մշտապես կլինի իր անմիջական ուշադրության կենտրոնում։ Իսկ այգին երում էր մանուկների անցուդարձով եւ ամեն ինչ հուշում էր, որ օրը տոնական է։ Հանրապետության ղեկավարը Երևանի քաղաքապետի ուղեկցությամբ դստեր եւ թորնուհու հետ շրջելով այգու տարածքում եւս միացավ անհոգ մանուկների ու նրանց ծնողների չդադարող հոսքին եւ նրանց հետ միասին ծանոթացավ կենդանիների պահպանման պայմաններին, ինչպես նաեւ ժամանակ առ ժամանակ կանգ առնելով հետեւեց այգու տարբեր հատվածներում կազմակերպված միջոցառումներին։ Կենդանաբանական այգում տոնը ստացված էր, այդ թվում նաև պաղպաղակների ու զովացուցի ճմպելիքների հյուրասիրության առատությամբ, որը ապահովվել էր Երևանի քաղաքապետանի գործընկեր կազմակերպությունների կողմից։ Տոնի կապակցությամբ քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ կենդանաբանական այգում մուտքն էլ ողջորդվա ընթացքում անվճար էր։ Թորնիկների հետ այսօր անվճար եկել եմ կենդանաբանական այգի եւ շատ վաղուց ես չէի եղել, որտեղ ի վիճակի չէ եւ շատ հաճելի էր իմ թորնիկներին, որ ազատ ման են գալիս։ Շատ հաճելի է, որ սենց միջոցառում է կազմակերպել մեր քաղաքապետարան, ողջունելի է, ընտանիքներով մարդիկ գալիս են եւ շատ երեխաներ ծանոթանում են կենդանական աշխարհի հետ։ Ողջունելի է։ Մենք մանուկ հասակից եկել գնացել ենք, հիմա էլ մեր թորնիկներն են գալիս։ Շատ հիանալի, այգին շատ է փոխվել, շատ է գեղեցկացել։ Երեխաները ուրախանում են, որ ուրախանում են, մենք էլ ենք ուրախանում։ Եվ շատ գոհ եմ, ամեն ինչ լավ է կազմակերպված, եւ ոչ միայն այստեղ, իհարկե, քաղաքի տարբեր հատվածներում շատ ուրախ ժամանցներ են կազմակերպել, գնահատական ու լավ է։ Գոհ եմ։ Իսկ հիմա բոլոր երևանցիները եւ մեր բոլոր բնակիչները իրենց մանկությունը հիշում են եւ կենդանաբանական այգի այցելելուց միշտ մեր համար եղել է տոն եւ ուրախություն եւ այսօր էլ մեր երեխաների համար տոն է։ Կենդանաբանական այգին ի դեպ միակը չէր, որ ներառված էր բազում անակնկալներով հարուստ համակարգային միջոցառումների վայրերի ցանկում։ Երևանի քաղաքապետարանի եւ հաղթանակ զբոսայգու տնօրինության համատեղ նախաձեռնությամբ առավոտյան ժամը 10-ից 13-ը մինչև 16 տարեկան երեխաների համար անվճար էին նաեւ հաղթանակ զբոսայգու թվով 25 կարուսելները։ Տարոն Մարգարյանի այգի այցելության պահին այստեղ եւս մարդաշատ էր ու ամենուր թևածում էր տոնական տրամադրությունը։ Տարոն Մարգարյանից իրոք մեկ շնորհակալություն։ Նա համեստության ինքա իր աշխատասիրությամբ իրոք շատ օրինակելի անձնավորություն է եւ արժանի է ինքը իր այդ պաշտոնը, որ կա։ Նա մեր քաղաքի համար շատ բան կանի։ Բալիկների հետ շատ գեղեցիկ ժամանակ ենք անցկացնում, շատ հրաշալի ամեն ինչ, անվճար բաղ-բաղակ, հյութեր, ավտորալիները բոլոր անվճար, շատ հրաշալի ժամանց ենք անցկացնում։ Քաղաքապետը շրջեց Բոսայգում, զրուցեց մանուկների եւ նրանց ծնողների հետ ու շնորհավորեց նրանց՝ մաղթելով խաղաղ երկինք, առողջություն ու անհոգ մանկություն։ Ի դեպ, քաղաքապետ Տարոն Մարգարյանի համար օրը կրկնակի տոնական էր։ Հենց երեխաների պաշտպանության միջազգային օրը, հունիսի 1-ին, Երևանի քաղաքապետը դարձել է 4-րդ տարու զավակի հայր։ Իմ որդուանունը դրել եմ Սմբատ, Սմբատը դա Մախլուտոն է եւ Անդրանիկ Զորավարի հավատարիմ զինվորը եւ կուզենայի ինքը մեծանար իր անունին վայել մարդ դառնար։ Թող որ հենց այդպիսին էլ դառնա Սմբատ Տարոնի Մարգարյանը։ Իսկ մեր կողմից շնորհավորելով Երևանի քաղաքապետին հավելենք, թող որ փոքրիկ Սմբատը լինի քաջառող, դառնա բոլորի կողմից սիրված եւ հարգված ու միշտ բարձր պահի Մարգարյանների տոհմի վաստակած պատիվը։
Մայրաքաղաքի արտաքին տեսքի ձևավորման հետ կապված իրենց ցանկություններն ու առաջարկները երևանցիները եւ քաղաքի հյուրերը հունիսի 1-ից սկսած 15 օր շարունակ կարող են թողնել Երևանյան փողոցներում տեղադրված ցանկությունների պատերին։ Յուրօրինակ այս նախաձեռնությունը Երևանի քաղաքապետարանի եւ Ամերիաբանկի համատեղ իրականացվող ծրագիրն է։ Կարգախոսը օգտվենք ավելին իրագործելու ազատությունից եւ ավելին իրագործենք մեր սիրելի մայրաքաղաքի համար։ Երևանի քաղաքապետարանը միշտ հաշվի է առել մեր քաղաքացիների, մեր բնակիչների կարծիքները եւ նրանց կարծիքների հիման վրա է, որ այսօր մենք օր-օրի տեսնում ենք, թե ինչպես է գեղեցկանում քաղաքամայր Երևանը։ Երեխաները ցանկանում են քաղաքում տեսնել տարբեր ջրավազաններ, ջրով լի տարածքներ, կարծում եմ մեր գործընկեր Ամերիաբանկի ֆինանսավորմամբ եւ ոչ միայն մյուս գործընկերների հետ համատեղ մենք կարող ենք իրագործել այդ ծրագիրը եւ քաղաքին նվեր մատուցել։ Հյուսիսային Պողոտայում գտնվող պատին ցանկություններ թողնելու իրավունքը առաջինը վերապահվեց մանուկներին։ Օրն իրավամբ նրանցն էր ու բնական է, որ առաջինը հենց իրենք են պետք է տային այս անսովոր, բայց եւ գեղեցիկ գաղափարի իրագործման մեկնարկը։ Ամենաանիրականանալի թվացող երազանքն անգամ իրականություն դարձնելու հնարավորությունը երեխաներին ոգևորել էր այնքան, որ ցանկությունների շարքում գրավոր կամ նկարների տեսքով հայտնվել էին թրջող ձկներ, եկեղեցիներ ու անտառներ, որ կուզեին տեսնել մեր փոքրերը հարազատ քաղաքում, եւ որ ստիպված չլինեին միայն օտարափերում տեսնել իրենց ամենացանկալի զվարճավայրը, մանուկները ցանկացել էին ունենալ նաեւ Disneyland։ Երևանում լինի մեծ երեխաների ժամանցի կենտրոն, որ բոլորը զվարճանան։ Ուզում եմ, որ Երևանում լինի նավահանգիստ։ Ես մի արև եմ նկարել, որ երեխաներին միշտ ժպտում են։ Կարել եմ երկնակել, որ Երևանում էր կառոցվի։ Ցանկանում եմ, որ Երևանում բացվի մի տնակ կենտրոն, որտեղ որ կհաճախեն, այնտեղ թե կխաղան, թե կսովորեն, կուսուցանեն ամեն ինչ, ինչ որ անհրաժեշտ է իրենց տարիքի երեխաների համար։ Ակցիայի մասնակիցները ցանկության թղթի հակառակ կողմում անպայման նշում են հետադարձ կապի տվյալները։ Հունիսի 4-ից ցանկությունների պատեր կտեղակայվեն նաև Կասկադում Ալեքսանդր Թամանյանի արձանի հարևանությամբ, Մոսկվա կինոթատրոնի հարակից Ազնավուրի հրապարակում, Կոմիտասի Պողոտակասյան փողոց Խաչմերուկում եւ Կարեգին Նժդեհի հրապարակում։ Բոլոր տարածքներում կլինեն գործընթացը համակարգող անձինք։ Մենք նաև կարող ենք ընդունել ցանկությունները Facebook-ով, եթե դուք հասել եք Ամերիաբանկի, ինչպես նաև Երևանի քաղաքապետարանի տանի համապատասխան Facebook-ի էջերը։ Փորձելու ենք ընտրել լավագույն նախագծերը եւ իրականացնել այդ նախագծերը առանց որևէ ֆինանսական սահմանափակումների։ Շատ գեղեցիկ միջոցառում է կազմակերպված։ Շնորհակալություն քաղաքապետարանին, երեխաները լավ ուրախանում են։ Մետրամարությունը շատ բարձր։ Շատ շնորհակալություն եմ ուզում հայտնել պարոն Մարկարյանին, որ ինքը ընդգրկում է այս քաղաքի գեղեցկությունը, բարեկեց Սոնը ոչ թե միայն մեծերին, այլ նաև մանուկներին։ Դա շատ մեծ պլյուս է, շատ ապրենք։ Ուզում խորին շնորհակալություն հայտնել մեր քաղաքապետին, քաղաքապետարանի աշխատակազմին նման գեղեցիկ միջոցառումներ կազմակերպելու համար։ Ամենուրեք տեսնում ենք մանկան ուրախ ժպիտներ, գունեղ, այսօր կարծես հեքիաթային լինի օրը ոչ միայն մանուկների համար, այլ նաև մեզ համար։ Եվ առիթից օգտվելով շնորհավորում եմ մեր հայ մանուկներին։ Ակցիայի ավարտից հետո բոլոր ցանկություններն ու կարծիքները կուսումնասիրվեն եւ առավել ուշագրավ ու տպավորիչ ցանկությունները կիրագործվեն Ամերիաբանկի ֆինանսավորմամբ։ Երևանի քաղաքապետարան մասնավոր սեկտոր հաջողված համագործակցությունը հունիսի 1-ին Հյուսիսային Պողոտայի ամբողջ երկայնքով էր։ Լեգո մրցույթի տաղավարներ, սիրված հերոսների խաղեր։ Հունիս 1-յան հաջորդ անակնկալը յուրահատուկ եւ աննախադեպ էր, հանձնելով փոքրիկ վարորդների քննություն, հարցերի տեսքով եւ մեքենայի ղեկին կանոնների ճիշտ պահպանմամբ երթևեկելու դեպքում երեխաները կազմակերպիչների կողմից մեկ շաբաթ անց կստանան վարորդական իրավունքներ, իհարկե միայն մանկական մեքենաներ վարելու համար։ Թեև հունիսի 1-ն ինքնին տրամադրում որ օրն իսկապես լինի լիարժեք եւ հագեցած, այդուհամենայնիվ Երևանի քաղաքապետարանը խոստանում է, որ նմանատիպ անակնկալներ կմատուցի նաեւ ոչ տոնական օրերին։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանն իթիվս քաղաքային տարբեր խնդիրների մշտապես առանձնացրել եւ ուշադրության կենտրոնում է պահում երեխաներին առնչվող բոլոր հարցերը։ Հենց նրա անմիջական նախաձեռնությամբ էլ այս տարի սկզբից մեկնարկեց ու շարունակվում է քաղաքապետարանի ենթակայության նախադպրոցական ուսումնական հաստատություններին անհրաժեշտ գույքի տրամադրման գործընթացը։
Գույնս գույն հարմարավետ տարիքային բոլոր խմբերի եւ անվտանգության չափորոշիչներին համապատասխան սահմանված հերթականությամբ նոր սեղաններով եւ աթոռակներով կհամալրվեն բոլոր մանկապարտեզները։ Պիտի ուրախությամբ նշեմ, որ արդեն 323 սեղաններ եւ 1814 աթոռներ բաժանվել են մայրաքաղաքի տարբեր վարչական շրջանների նախադպրոցական ուսումնական հաստատություններին։ Մյուս ծրագիրը կլինի մահճակալների տեսքով, իսկ սեղանաթոռակները դերևս շարունակվելու են բաշխվել եւ եւս 90 սեղաններ եւ շուրջ 100-ից ավել աթոռակներ մյուս փուլով նորից կբաշխվեն մանկապարտեզների։ Այս նվերը երեխաներից ոմանց այնքան էր ուրախացրել եւ տպավորել, որ մայրիկի ու հայրիկի կամ արևի փոխարեն նրանք թղթին փորձեցին հանցնել նոր սեղանաթոռակները։ Շատ շնորհակալ ենք, շատ ուրախ ենք եւ իհարկե երեխաների համար էլ հաճելի է։ Շատ շնորհակալություն, որ երեխաները տենց նոր սեղաններ են ունենալու եւ ընդհանրապես նորություն բավականին շենքում կա, նորոգել են ահագին, մահճակալներ են բերել։ Քաղաքապետի անձամբ եւ քաղաքապետարանի ամենօրյա ուշադրության ներքո են գտնվում մայրաքաղաքի նախադպրոցական ուսումնական հաստատությունները։ Եվ հենց դրա վառ ապացույցը այսօր հունիսի 1-ի օրը երեխաների պաշտպանության միջազգային օրվա առիթով մեր ստացած այս հաճելի ու գեղեցիկ նվերներ, որի անհրաժեշտությունը մենք իհարկե ունենք։ Այդ գեղեցիկ օրվա առիթով մենք շնորհակալություն ենք հայտնում քաղաքապետին, որ նա այսպիսի գեղեցիկ գույք է նվիրել մեզ։ Երեխաները շատ ուրախ են դրա համար, մենք բոլորս էլ շատ ուրախ ենք, որ Երևանի քաղաքապետը օգնում է մեր մանկապարտեզին, մեր բալիկներին։ Մենք պատասխանատվություն ենք կրում յուրաքանչյուր երեխայի առօրյայի ճիշտ կազմակերպման ու դաստիարակման համար եւ պարտավոր ենք հոգալ նախադպրոցական ուսումնական հաստատություններ հաջողող մեր փոքրիկների հետ կապված բոլոր հարցերը։ Աշխատանքային խորհրդակցություններից մեկում նշել է Տարոն Մարկարյանը եւ իր գործով ապացուցել, որ մանուկների հանդեպ հոգատարությունը խոսքերով չի սահմանափակվում։ Երևանի քաղաքապետարանի ենթակայության նախադպրոցական ուսումնական հաստատությունները պետք է լինեն բարեկարգ ու հարմարավետ միջավայր ապահովեն երեխաների համար։ Այս շաբաթ ոլորտի պատասխանատուներին Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի տրված հանձնարարականներից մեկն էր։ Ամեն շաբաթ զեկուցել մանկապարտեզների վերանորոգման աշխատանքների վերաբերյալ, թե ինչ ընթացքի մեջ են, որտեղ բոլոր վարչական շրջաններում այդ գործընթացը իրականացվում են եւ թե որակի առումով, թե աշխատանքների ընթացքի վերաբերյալ։ Քաղաքապետ Տարոն Մարկարյանի առաջարկով մանկապարտեզների բարեկարգման, որոշ դեպքերում նաև հիմնանորոգման ծրագրի համար այս տարվա բյուջեից հատկացվել է 603 միլիոն դրամ։ Աշխատանքները մեկնարկել են ապրիլ ամսից մայրաքաղաքի բոլոր վարչական շրջաններում։ Շենգավիթ վարչական շրջանում տեղակայված թիվ 136 մսուլ մանկապարտեզում առաջնահերթ խնդիրը կտուրի ծածկի փոխարինումն էր, ինչ նստեյության արդեն կատարված է։ Այսուհետ մանկապարտեզի բոլոր սենյակները լիարժեք կծառայեն իրենց նպատակին։ Տեն համարյա 50 ամյա շենք է, մանկապարտեզի շենքը չէր վերանորոգվել, դա մեզ համար ուղղակի կյանքի հարցեր կարելի ասել երեխաների, քանի որ եւ դահլիճում կաթում էր եւ ամենտեղ շատ մի խոսքով հրատապ խնդիր էր մեզ համար տանիքի վերանորոգում, ուղղակի շատ շնորհակալ եմ քաղաքապետարին այս լավ գործի համար, որը մանկապարտեզին համար նաեւեց։ Անձրևաջրերի ներթափանցման վտանգը կանխված է նաև թիվ 131 մանկապարտեզում, ուր ևս կտուրի ծածկը շտապ նորոգման, ավելի ստույգ նորով փոխարինման կարիք էր զգում։ Այստեղ էլ աշխատանքներն արդեն ավարտված են։ Իսկ Աղաչապնյակ վարչական շրջանում գտնվող թիվ 50 մանկապարտեզում առաջնային հնամաշ դռներն ու պատուհանները նորերով փոխարինելներ, քանի որ դրանք նոր ջերմության համակարգ ունեցող շենքի պայմաններում ձմռանակայուն ջերմություն ապահովելու տեսանկյունից բարձր արդյունավետություն չէին ապահովում։ Աշխատանքները սկսել էինք ապրիլի 20-ից, 15-ից 20-ից այդ ընթացքից։ Հիմա աշխատանքները զուգահեռաբար գնում են, թե աձելը չնի, որ սերեն ասած, այդ աշխատանքները, թե տեղադրման աշխատանքները։ Մետաղապլաստե ևրոդրներով ու պատուհաններով կկահավորվի նաև Դավթաշեն վարչական շրջանում գտնվող Երևանի քաղաքապետարանի ենթակայության թիվ 62 մանկապարտեզը։ Զուգահեռաբար ըստ անհրաժեշտության կիրականացվեն նաև ներքին հարդարման աշխատանքները։ Այս տարվա ծրագրով իրականացվում է 17 մանկապարտեզների հիմնանորոգման աշխատանքներ, բացի այդ 17 մանկապարտեզների հիմնանորոգումներից նաև ևս 5 մանկապարտեզներում կատարվում է տանիքի հիմնանորոգ
հիմնանորոգման աշխատանքներ եւ 4 մանկապարտեզներում 20 հանգույցների հիմնանորոգման աշխատանքներ։ Եթե կա որևիցե տեղ, որ մենք հանգարց այդտեղ չենք կարողանում աշխատանքները ինչ-որ տեղ ժամանակին անել, բոլոր մեր ուժերը քաղաքապետի հանձնարարականի համաձայն կենտրոնացնում ենք, որպեսզի նման բան չլինի։ Իդեպ դեր նախորդ տարեվերջին քաղաքապետ Տարոն Մարգարյանի անմիջական հետևողականության արդյունքում Երևանի քաղաքապետարանի ենթակայության բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատություններում լուծվել է ջերուցման խնդիրը։ Ընթացիկ տարվա ծրագրով նախատեսված է ջերուցման համակարգերով ապահովել նաև քաղաքապետարանի ենթակայության 3 երաշտական դպրոց, 3 գրադարան և մշակույթի 5 կենտրոն։ Բոլոր տեսակի աշխատանքների իրականացման վերջնաժամկետը սահմանված օգոստոսի 1-ը։ Ջերմատունը այս շոկ ամիսներին անգամ հովացվում է, այստեղ բարձրացրել բացել են տանիքը, տարածքը հաճախ են ջրում։ Երևանի քաղաքային ջերմատնից օրական միջինը 20,000 ծաղիկներ են տեղափոխվում բնական պայմաններ, մայրաքաղաքի պուրակներ ու սիզամարգեր։ Նախատեսված 1,800,000 ծաղիկներից 600,000-ն արդեն տնկվել են, ու մինչ հոկտեմբեր գույնզգույն կծաղկեն Երևանում։ Նրանցից յուրաքանչյուրի համար հոգ են տարել առանձնակի ու խնամքով։ Մուլախոտերը իհարկե ավելի արագ են աճում, բայց մենք չենք թույլ տալի, որ այդքան մեծանան կամ շատանան։ Ծաղիկների ամբողջ նախատեսված ծավալը ըստ ծաղկելու հերթականության վաղ, միջին ու ուշ ծաղկման ողջ ամառ տնկվելու է Երևանի կանաչ տարածքներում՝ եղած ու նոր կառուցվող։ Նոր Քմարաշիր Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին միակն է վարչական շրջանում, կառուցվել է նույնանուն մատուռինկից։ Եկեղեցու շուրջը նորոգման, բարեկարգման ու կանաչապատման աշխատանքներ են։ Նորատուն վարդանոցում 800 թուփ է տնկվում։ Նոր դրատում ու հիմա առաջին անգամ ջրում ենք։ Ամեն անգամ գալուց, ճիշտ ասած, նորովի շինություն է գնում, հատակն է սալապատվում, ծաղիկներ և բարելավում է կանաչապատվում։ Եղանակին համակայլ են կանաչապատման ծրագրային աշխատանքները, մայրաքաղաքում հողային աշխատանքներին զուգահեռ նաև պաշտպանվում են ծառերը, ինչպես օրինակ Արաբկիր վարչական շրջանում, կոկիկ ետված վնասատուների դեմ սրսկված ծառերը կրապատվում են։ Որպեսզի միջատներ չկարողանա բարձանալ, որտեղ նրանք տեղով նաև կրծողներ են, արմատա կեղևայի սիստեմը ուտելով բարձանում են վերև, իսկ իրը թույլ չի տալիս։ Ներկայում նման աշխատանքներ ընթանում են մայրաքաղաքի բոլոր վարչական շրջաններում։ Մայրաքաղաքի ներքաղաքային հասարակական տրանսպորտի նոր երթուղային ցանցի պահանջներից ելնելով Երևանի քաղաքապետարանի Երևան Տրանսփակ բաժնետ իրական ընկերությունում մայիսի 31-ին ըստ հաստատված ժամանակացույցի մեկնարկել են երթուղիների մրցույթները։ Գնահատման պարտադիր չափանիշների մեջ մտնում են մեքենայի տեխնիկական վիճակը, արտաքին տեսքը, ուղևորասրահի հարմարավետությունը, նստատեղերի անհրաժեշտ քանակը եւ այլն։ Երթուղիներ դուրս կգան բացառապես այն շարժակազմերը, որոնք մասնագիտական հանձնաժողովի կողմից առավել բարձր միավորներ կստանան եւ կհամապատասխանեն սահմանված չափանիշներին։ Հնարավորություններ հայտնաբերել Պարագայում շարժակազմում անհրաժեշտ քանակի մեքենաներ չափահովելու դեպքում մրցույթը կհամարվի չկայացած։ Նման դեպքերում հայտարարվում է նոր մրցույթ, որը կանցկացվի 45 օր հետո, իսկ մինչ այդ երթուղին կշարունակի ազգամնակցության սպասարկումը այլ ռեսուրսների հաշվին համադրում ստանալու պայմանով։ Մինչև նոյեմբերի վերջ յուրաքանչյուր շաբաթ տեղի կունենա 4-5 երթուղու մրցույթ, որից հետո երթուղային ցանցը կստանա իր լիարժեք տեսքը եւ ըստայդնել կազմակերպեն ուղևորափոխադրումները։ Մենք ուզում ենք, որ մեր բնակչության համար այսուհետև նորմալ ավտոմեքենայի տրանսպորտային միջոցով սպասարկենք նրա եւ ներքին կահովվածությունը նորմալն է եւ արտաքին կահովվածությունը։ Մրցույթների անցկացման ժամանակացույցին կարելի է ցանոթանալ Երևանի քաղաքապետարանի Yerevan.am պաշտոնական կայքի հայտարարություններ բաժնում։ Մրցույթների անցկացման օրերին տվյալ երթուղիները այդ օրվա որոշակի ժամանակահատվածում չեն սպասարկվի, ինչի համար Երևանի քաղաքապետարանը կանխափայցում է քաղաքացիների ներողամտությունը։